Հիմա օրինակ վաճառքում կան խանութում երևի, բայց վաճառքում կան, նայում ես Կալաշնիկովի ավտոմատ է։ Բայց ինքը որսորդական զենք է, այսինքն ինքը ակոսափող զենք չի, որսորդական զենք է ազատ վաճառքում գտնվող։ Երբ որ հիմա մենք դա դնենք, նույն տրամաբանությամբ, եթե ես դնեի Կալաշնիկովի ավտոմատի նկար, որ մենք ձեռք ենք բերել, ինչ-որ մեկը կարող էր որսորդական խանութում ազատ վաճառքի մեջ, ընդ որում քանի տոկոս էր զեղչը, զեղչով այդ նկարը դնել, ասել դե տեսեք այդ։ Դե եւ նաեւ այդ է պատճառը, որ ես այս վերջերս հաճախ եմ առակաց առաջինը մեջ բերում, որտեղ ասում է Մեսրոպ Մաշտոցը իզուր չի թարգմանությունը սկսել այդտեղից էլ, մենք դա ավելի հաճախ պետք է հիշենք, որի մեջ կա նաև այս արտահայտություն, որտեղ ասում է ընկալել խոսքի բարդ դարձվածքները։ Մենք երբեմն շատ հեռու ենք մնում դրանից։